Մայր Աթոռի հրատարակչության լույս ընծայած այս շքեղ հատորը վերջերս մրցանակի է արժանացել։ Օգոստոսի 20-ին Մինսկում ամփոփվել է ԱՊՀ երկրների գրքարվեստ մրցույթը, մասնակցում էր 6 երկիր. Հայաստանը, Բելարուսը, Ռուսաստանը, Ղազախստանը, Տաջիկստանը, Ղրղստանը ներկայացրել էին գրքեր, որոնք մրցում էին 10 անվանակարգում։ Հայաստանը ներկայացված էր 4 անվանակարգում, 4 գրքով, 4-ն էլ մրցանակային տեղերի, 1-ը գլխավոր մրցանակի է արժանացել։ Գրքարվեստ ամենամյա մրցույթին Մայր Աթոռն առաջին անգամ էր մասնակցում։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի առաջին իսկ մասնակցությունը ավարտվեց մրցանակով։ Պետք է նշենք, որ մենք առաջին անգամ մասնակցելուց հնարավորություն չունեցանք առավել շատ անվանակարգերում ներկայացնել։ Մենք ընդամենը 3 անվանակարգում 3 գիրք էինք ներկայացրել, 3 անուն գիրք, և դրանցից մեկը Հեթում արքայի Ճաշոցը, որը մենք հրատարակել ենք անցյալ տարի մեր ընթացիկ հրատարակությունների մեջ, այդ գիրքը, այդ հրատարակությունը նկարազարդումների արվեստ անվանակարգում շահեց մրցանակ 2-րդ տեղը, որը մեր համար կարևորագույն ձեռքբերում էր։ Ճաշոցը հայ եկեղեցու տիսական գրքերից է, որում աստվածաշնչային ընթերցումներ են։ Պարունակում է հայերեն աստվածաշնչի բնագրի վաղ տարբերակներ։ Հեթումի ճաշոցը հայ ձեռագրական մշակույթի ամենանշանավոր հուշարձաններից է, որը ստեղծելու ժամանակ Կիլիկիայում հայ գրչության և մանրանկարչության արվեստը հասել էր զարգացման գագաթնակետին։ Անհայտ մանրանկարիչը տիրապետել է արվեստի բոլոր գաղտնիքներին։ Գրքում գրի և մանրանկարի բոլոր տեսակները կան, հիմնականը բոլոր գիրն է, թանաքը մուգ սև, տոները, սաղմոսները, ընթերցվածները նշված են համեմատաբար մանր բոլոր գրով, բաց կարմիր թանաքով։ Առատորեն օգտագործված են հայոց գրատեսակները, նյութը ընտիր, սպիտակ, հիանալի մշակված մագաղաթ է։ Ձեռագիրը զարդարված է մանրանկարներով, զարդանկարներով և զարդագրերով։ Մայր Աթոռի հրատարակությունը հրաշալի վերարտադրել է 700-ամյա ձեռագրի կատարյալ շքեղությունը։ Տեքստին զուգընթաց, զարդանախշեր, լուսանցազարդեր, գլխագրեր, աթրշնագրեր, ամեն ինչ, ինչ որ ձեռագրում կա, փորձել ենք վերարտադրել նաև մեր հրատարակության մեջ, և կարծում եմ նկարազարդումների տեսանկյունից և գեղարվեստական առումով բավականին հաջողված գիրք է ստացվել, նաև ներառված է բուն ճաշոցի ձեռագրի այն էջերը, որտեղ կան թե փոքրիկ մանրանկարներ, թե ավելի ճող, իրենց չափերով, իրենց բովանդակությամբ ավելի ճող մանրանկարներ, և մեր ընթերցողները կարող են ոչ միայն հասուլինել այդ ձեռագրում ներառված մանրանկարներին մեր հրատարակած գրքի էջերի մեջ, այլ նաև վերջում հավելված բաժնում այնտեղ ներկայացված ամբողջական ձեռագրին, թե այդ նկարազարդումը, այդ մանրանկարը կամ խորանը կամ զարդը ինչպես է հենց 13-րդ դարի վերջին ձեռագրի մեջ մանրանկարիչը ստեղծագործել և զարդել այդ ձեռագրի այդ էջը։ ԱՊՀ միջազգային ժյուրիի ուշադրությանն արժանացած գիրքը հրատարակության են պատրաստել Լիլիթ Ալեքսանյանը և Դավիթ Խազարյանը, խմբագիրն է Եզնիկ արքեպիսկոպոս Պետրոսյանը։ Հենց նա էր տարիներ առաջ ձեռնարկել ճաշոցի հրատարակումը։ Բարձր որակի թվայնացված մանրանկարները տրամադրել է Մաշտոցյան Մատենադարանը։ Իդեպ, Մայր Աթոռի հրատարակչական բաժնում նկարազարդումների հատուկ մասնագետ չկա։ Անհրաժեշտ է եղել դիմել մասնագետի խորհրդատվության ու միջամտության, սակայն հիմնական գաղափարը բաժնի աշխատակազմինն է, աշխատանքը մի քանի տարի է տևել։ Մեր համար կարևոր էր, որով մեր հրատարակության մեջ գնահատվել է, տեսանելի է եղել այն չարչարանքը, որ մենք ամիսների, նույնիսկ տարիների ընթացքում ներ ենք դրել այս գրքի հրատարակության պարագային։ Սա կարևոր հրատարակություն է աստվածաշնչյան տեքստով զբաղվողների, աստվածաշնչի քննական բնագիր կազմողների համար, առաջին հերթին մեզ տեքստներ առաջին հերթին արժևորում, սակայն երբ որ հասու եղանք նաև, որ ձեռագիրը ունի ճոխ մանրանկարչություն, այն ներկայացնում է Կիլիկյան դպրոցը, 13-րդ դարի նկարազարդումներն են, ուստի մենք որոշեցինք, որ անպայմանորեն պետք է բոլոր մանրանկարները ներառվեն, որպեսզի ընթերցողը պատկերացնի, թե 13-րդ դարի հայ մանրանկարչությունը ինչպիսի մեծ ներդրում է ունեցել ընդհանրապես համաշխարհային մանրանկարչության ոլորտում։
Հեթում արքայի ճաշոցին էլի են անդրադարձել, բայց նախորդ հրատարակություններում նկարների քանակն այսչափ ամբողջական չէր։ Անցյալ տարի լույս տեսած գիրքը հասցեագրված է հայերեն Սուրբ գրքի բնագրով, ծիսամատյաններով և հայագիտությամբ զբաղվող մասնագետներին։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։